أسيس أشتغل كني إندستري كورا كريتاس كملت سنة كاب بوريزي تانين بايرا أنا من نجي موتة سارتين بيدي تيغا بوخي سيني هوي ميرج نيوان بارين شكاونا سنين يوغان ميرجم Արթուրի վկայությամբ իրեն ստույգ մահից փրկել է տեղի ոստիկանների եւ զինվորականների ընդհարումը, թե ում տրամադրության տակ կանցնի հայգերին։ Իրանք կրվեցին այդտեղ։ Իրանց գրեժանքի մելիցանը դվայինի։ Իրար խփեցին։ Տեղափոխեցին իրանց Բիլիսվայինի։ Տեղափոխեցին իրանց Զորամաս։ Արդեն Զորամասում նրան սպասում էր տանջալից հարցաքննությունը։ Իրանց ուզած էին Զորամասները որտեղ կան եւ Զորամասների ուսքի ին Զորամասում է։ Եվ բոլոր ասեն խոնց ֆիդայներից էլի ասեն նայոմնիկներից իշ նայոմնիկ կա ինչ ֆորմային հակնում ես սրան իրականում ինֆորմացիա չտվի սա խփես ոտներից արկածելուց գետնին խփես ոտներից ոտները ջարդեց երկու ոտես Երկու ամիս անցկացրել է Ղազախի մի տարի եւ 4 ամիս Բաքվի բանտախցերում։ Այստեղ միջազգային կարմիր խաչի ներկայացուցիչների այցից հետո միայն ներքնաշոր են տվել իրեն։ Իսկ ամենակարևորը հույսն է արտնացել։ Քնելատեղ 4 տախտակը կամ իր խոսքով բորբոսնած ուտելիքը ոչինչ էին հոգեբանական ճնշումների դիմաց։ Ամեն օր, ասենք, հոգեպես չաչարել են, բայց իմ երեխանից պահելա։ Որովհետեւ իմ երեխանից հայրիկ չէր ասել։ Գերությունից ազատման գործընթացն էլ ադրբեջանական քարոշչության ավանդույթների հանգույն էր։ Ամենքեր փորձել են Սունգ Խավակո գյուղացի տղայից քաղաքական այլախոհ թխել։ Իբր Արթուրը կամովին է լքել Հայաստանը ադրբեջանով երրորդ երկիր գնալու մտադրությամբ։ Իսկ երկար սպասված լուրը հաղարծին գյուղ է հասել նրա վերադարձից 20 օր առաջ։ Տնեցիներին օգնել է մեծ հույսը, առավելապես կնոջը։ Մեծ հույսով սպասում եմ իրան։ Մինչև այսօր ես մեծ հույս եմ ունեցել, որ ինքը հետ կգա։ Ինձ եւ իմ երեխային չի թող մենակ։ Հիմա երբ Արթուրը տանն է, ասում են իրենց աչքերին դեռ չեն հավատում։ Դա հավատում չեն, որ արդյոք այդ ճշմամտությունից մերից են դուրս։ Նրանց հետ ուրախությունը կիսելու էին գալիս ազգականներն ու համագյուղացիները, իսկ ինքն ավելի շատ ուրախ է, որ վերջապես որդու կողքին է։ Նա արդեն 2 տարեկան է վարժվում է հայրիկ բառին։ Բնակալ են բոլորից, բոլոր սպաններից եւ բոլոր կարևորությունից եւ Արթուրը տևական թերսնվածության հետևանքները եւ քայլելու դժվարությունը հաղթահարելու հետ փորձում է մոռանալ մղձավանջային 730 օրերը։ Գայանե Թամամյան, Հայլուր։ Շարունակվում է արտախորհրդարանական միակ կուսակցության ինտերնետ արշավն ուղված աշխարհի տարբեր երկրներում հանրային կարծիք ձևավորողների ու որոշում կայացնողների տեղեկացվածության բարձրացմանը Արցախյան հակամարտության իրավական, քաղաքական ու պատմական հանգամանքների մասին։ Միակի անդամներն ու գործընկերները էլեկտրոնային փոստով արդեն հասցրել են ուղարկել 1 միլիոնից ավելի նամակ։ Արձագանքներ թե դրական ու բացասական արդեն կան, այդ թվում մեր արևմտյան ու արևելյան հարևաններից։ Ակցիայի ավարտին մնացել է 10 օր, նախաձեռնողները հավաքտում են մինչև Շուշի ազատագրման օրը մայիսի 9-ին, ուղարկված նամակների թիվը հասցնել 4 միլիոնի։ Լուսինե Մկրտչյանն է պատմում։ Արդեն երրորդ շաբաթն է, որ Միակի երիտասարդ անդամներ նոր ու գիշեր անտրտունջ նամակներ են ուղարկում տարբեր երկրների կառավարություններին, քաղաքական ուժերին, ազդեցիկ գործիչներին ու լրատվամիջոցներին։ Արցախյան հակամարտության իրական փաստերը պարունակող փաստաթուղթը, որը կազմել են երկար տարիներ հակամարտությունն ուսումնասիրած պատմաբաններն ու փորձագետները, ուղարկվում է մի քանի լեզվով, ներկափուլում լրացուցիչ նաև արաբերենով ու իսպաներենով։ Համացանցային արշավի արձագանքներն արդեն իսկ շոշափելի են։ Ընդհանուր առումով կարելի ասել բավականին դրական է, որտեղ մեծ արձագանքը նաև սոցիալական կարգերում։ Բազմաթիվ ակտիվիստներ, ովքեր մեզ միացել են եւ արդ երկրներից մարդիկ, իրենք իրենց նախաձեռնությամբ տարածում են արդեն իրենց ընկերների միջև, եւ սա խոսում է այն մասին, որ թիվը, որը մենք դրել էինք մեր առջև, արդեն անվերահսկելի է դառնում, որովհետև մենք կարող ենք հետևել մեր ուղարկված նամակների եւ մեր տարածած տեղեկատվությանը։ Նամակների արձագանքները չեն ուշանում Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից, Մեծ Բրիտանիայից, Ֆրանսիայից, ԱՊՀ երկրներից արդեն ստացվել են շնորհակալական ու աջակցություն խոստացող բազմաթիվ հաղորդագրություններ։ Իդեպ նախորդ շաբաթ էր, երբ համացանցային արշավի մասնակիցները հատելով 1 միլիոներորդ նամակի սահմանը, ճերմակ փոստատարների հետ երկու խորհրդանշական նամակ ուղարկեցին Հայաստանի արևմտյան ու արևելյան հարևաններին։ Այսօր արդեն արձագանքներ կան Թուրքիայից ու Ադրբեջանից։
Այսօր հենց ստացա նամակ Թուրքիայի կոմից ու հենց իրանց հասցեով habertürk.com տելևիզիայից իրանք հայտնում են իրենց շնորհակալությունը Զարմանուսի ինձ ու ասում են, որ շատ հետաքրքրված էին նամակով։ Համացանցային արշավի նախաձեռնողները ստանում են նաև ոչ բարյացակամ պատասխաններ հարևան երկրից, որտեղ հայատյացությունը մոլեգնում է պետական մակարդակով։ Այստեղ սակայն համոզված են, որ անկախ հակամարտության նկատմամբ գրաված դիրքից բոլոր պետությունները պետք է իրազեկվեն պատմական ճշմարտությանը։ Օրինակ կարող եմ բերել Ենի Ադրբեջան կուսակցության երիտասարդական համակարգող Ռամին Մամադովը, բավականին անպարկեշտ նամակ էր գրել, երևի թե չարժի շատ մանրամասներ, բայց հիմնական բովանդակությունը այն էր, որ մենք քիչ է մնացել, կվերադարձնենք մեր հողերը, շնորհավորել էր անգամ ապրիլի 24-ի կապակցությամբ։ Մինչև մայիսի 8-ը միակի ներկայացուցիչներն օնլայն կաշխատեն ծանրաբեռնված ժամանակացույցով, որպեսզի համացանցային արշավի ավարտին իր հաստատիրոջը գտնի 4 միլիոներորդ նամակը։ Լուսնե Մկրտչյան, Հարություն Վարդանյան, Հայլուր։ Երևան բժշկական կենտրոնը մայիսի 1-ից հայտարարում է զոհված ազատամարտիկների հարազատներին անվճար բուժօգնություն ցուցաբերելու միամսյակ։ Մայիսի 2-ից կենտրոնի անձնակազմը, որ 2007 թվականից իրականացնում է նմանատիպ ակցիա, կրկին կընդունի Արցախյան ազատամարտի հերոսների հարազատներին։ Նախորդ տարիներին նրանք սպասարկել են մոտ 800 հիվանդի։ Կենտրոնի տնօրենը նշել է, որ բուժօգնությունը չի սահմանափակվում միայն խորհրդատվությամբ, այստեղ իրականացվում են ընդհանուր ստուգումներ ու վիրահատություններ ըստ անհրաժեշտության։ Տարոն Տոնոյանն ասել է, որ մայիսի 2-ից մինչև 31-ը Երևան բուժ կենտրոնը պատրաստ է մեծ սիրով աշխատել զոհված ազատամարտիկների ընտանիքների համար։ Բուժ հաստատությունն ակնկալում է օգնություն միայն դեղորայք ձեռք բերելու հարցում։ Ովքեր կարող են, ես հայտարարում եմ, դա իրենց փոքրիկ լուման ներդնելու, եղել են դեղագործական ընկերություններ, որ իրենց փոքրիկ լուման ներդրել են այս գործի մեջ, և մենք սիրով համաձայնվել ենք։ Զանգում են մեզ 420890 հեռախոսահամարով, մայիսի 2-ից սկսած մինչև մայիսի 31-ը գալիս են մեր մոտ սպասարկման, բայց մինչև գալը այդ նշված համարը 420890 կրկնում եմ, զանգարում եմ, մենք հերթագրում ենք հիվանդներին, և դրանից հետո այդ հիվանդներին մենք օր ենք ասում, ժամ ենք ասում, այդ ժամին գալիս են Երևան բժշկական կենտրոն և սպասարկվում են։ Մայր բուհում Վարդանանք ռազմահայրենասիրական դասերակության ակումբի նախաձեռնությամբ այսօր հարգել են համալսարանական զոհված ազատամարտիկների հիշատակը։ Պետհամալսարանի ուսանողներն այսօր ծանոթացել են Արաբո Ջոկատի մարտիկ, պետհամալսարանի դասախոս, առաջին աստիճանի մարտական խաչի շքանակակիր Սիմոն Աչիկյոզյանի անցած մարտական ուղին նրա սխրանքներին։ Համալսարանում ներկա ազատամարտիկների ռազմընկերներն ու բարեկամները նշել են, որ նահատակված բոլոր հայ ազատամարտիկների հիշատակը հոգեբանական դասյարակություն է ապահովում մատաղ սերնդի հոգում, որ նրանք հասկանան մեր հերոսներին հիշելն ու նրանց մարտական ուղին ծանոթանալը սովորեցնում է սիրել ու հարգել հայրենիքը, նրա փառավոր անցյալը, պատրաստ լինել հարկեղած դեպքում նույն կերպ պայքարել հանուն մեր երկրի անկախության ու բարօրության։ 20 տարի է անցել այս ժամանակահատվածից, նոր սերունդներ են ծնվել, այսօր այդ 20 տարվա ծնված սերունդները այսօր համալսարանականներ են, սովորում են, բայց կարող է և չգիտենել, որ այդ 20 տարվա առաջ արված հերոսությունները այսօր ինչ մարդիկ են արել և ինչ նկատառումներ են ունեցել այդ հերոսությունները կատարելու հանուն ազգի, հանուն մեր անկախության, հանուն մեր ժողովրդի։ Այսօր կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանի հրամանով իր դիմումի համաձայն Երևանի պետական համալսարանի ռեկտորի պաշտոնից ազատված Արամ Սիմոնյանը նշանակվել է ռեկտորի պաշտոնակատար։ Կրթական գերատեսչության պաշտոնական հաղորդագրության համաձայն նախարարի հրամանում հաշվի առնված հանգամանքը, որ մայիսի 29-ին լրանալու է ռեկտոր Արամ Սիմոնյանի պաշտոնավարման ժամկետը և որ նախարարն այս կերպ նպատակ ունի պատշաճ կերպով կազմակերպել ռեկտորի թափուր պաշտոնի նախանշված մրցույթը։ Իսկ մենք հիշեցնենք, որ արդեն վաղը Մխիթար Հերացու անվան բժշկական համալսարանում կընտրեն նոր ռեկտորի, որի պաշտոնը թափուր էր մնացել Գոհար Քյալյանի պաշտոնանկությունից հետո։ Բացի այդ, նախորդող մի քանի օրվա ընթացքում նոր ղեկավարներ են ընտրվել ևս երկու բուհում։ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ռեկտորի պաշտոնում ընտրվել էր Կորյուն Աթոյանը, իսկ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի ռեկտոր Արմեն Մազմանյանը։ Փակ գաղտնի քվեարկությամբ Երևանի պետական ճարտարապետաշինարարական համալսարանի ռեկտորը վերընտրվել Հովհաննես Թոքմաջյանը։ Վերջինս տեղեկացրել է, թե համալսարանն ունի համապատասխան լաբորատորիաներ, որակավորված դասախոսներ և նոր մարտահրավերներին ընդառաջ գնալու խնդիրներ չեն ծագի։
Հովանես Թոքմաճյանն նշել է, որ այսօր համալսարանը կարող է կրթել այնպիսի ուսանողներ, որոնց մասնագիտական որակները կգնահատվեն նաև արտասահմանում։ Իրականում ուզում ենք համալսարանի հետ համագործակցել, ուզում ենք, որ երիտասարդ կադրները ճարտարապետական որոշումների մեջ մասնակից լինեն, ուզում ենք, որ թարմություն մասնենք ճարտարապետության մեջ, որտեղ գուցե եւ մի քիչ կատեգորիկ ասեմ, բայց մեր ճարտարապետական լուծումների մեջ մենք ունենք որոշակի շատ նեղ դաշտ, որի շուրջ անընդհատ պատտվում ենք։ Այս 5 տարիների ընթացքում համասանի թիվ 1 խնդիրը որակի բարձրացումն է։ Մենք պիտի պատրաստենք որոշ մասնագիտությունների գծով առաջնակարգ պետությունների բուհերի որակին համապատասխան, իսկ մի մասն էլ միջին զարգացածության երկրների որակին համապատասխան կադրեր։ Նվազագույնի հասնել կոռուպցիոն ռիսկերը, խուսափել ավելորդ բյուրոկրատական քաշքշուկներից, կադաստրի համակարգը հանրության համար դարձնել առավել թափանցիկ։ Նշված իրականություն դարձնելու համար կադաստրի պետական կոմիտեն մշակել է օրենսդրական փոփոխությունների լուրջ փաթեթ։ Ինչն ըստ կոմիտեի նախագահի տեղակալի բնորոշման ավելի շատ ոչ թե օրենսդրության փոփոխություն է, այլ նոր օրենսդրություն, քանի որ գույքի նկատմամբ իրավունքների պետական գրանցման մասին օրենքում փոփոխությունները զգալի են լինելու։ Նորվեգիայի կառավարության ֆինանսական աջակցությամբ անշարժ գույքի կադաստրի համակարգը մինչև 2012 թվականը ամբողջովին կավտոմատացվի։ Կոմիտեի նախագահի հրամանագրով գույքի օտարման, գրավադրման կամ վարձակալության համար անհրաժեշտ միասնական տեղեկանքը քաղաքացիներին կտրամադրվի, հիմք ընդունելով հողահատկացման լիազոր մարմինների հատակագիծը միայն։ Տարեկան պետական գրանցումների 60%-ը կազմում են գույքի օտարման, գրավադրման ու վարձակալության գործարքները։ Քաղաքացիները հենց այս հարցերով են հաճախ շփվում կադաստրի աշխատողի հետ։ Վերացնելով կրկնակի տեղազնման կամ չափագրման պահանջը, զգալիորեն կկրճատվի նաև քաղաքացի կադաստր աշխատող շփումը։ Եթե գույքը արդեն 98 թվականի մարտի 1-ից հետո գրանցված է, հետևաբար դրա վերաբերյալ, եթե այսօր քաղաքացին սեփականատերը ուզում է գործարք կատարի եւ դիմում է ներկայացնում կադաստրի համակարգ, հետևաբար միասնական տեղեկատվ տրամադրելու համար ըստ այս հրամանի այլևս տեղազնման կարիք չի լինելու։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարն այսօր Լոռիում էր, հանդիպելով սոցիալական մարզային ծառայությունների ղեկավարների հետ, նախարարն ընդգծել է, որ երկրի ղեկավարի պահանջն է ամենօրյա ուշադրության կենտրոնում պահել քաղաքացիների խնդիրները եւ որ ցանկացած թերացում այդ ուղղությամբ պատասխանատվության կենթարկվի։ Այնուհետև Արթուր Գրիգորյանն ու ստորաբաժանումների ղեկավարները կատարել են քաղաքացիների ընդունելություն, պատասխանել նրանց բարձրացրած հարցերին, ընդունել դիմումներ։ Ընդունելության հիմնականում ներկայացել են տարեց կենսաթոշակային տարիքի լոռեցիներ, իսկ բարձրացված խնդիրները վերաբերվում էին նպաստների նշանակմանը, հոգեկան խնդիրներ ունեցող մարդկանց դեղերի ձերբերման ու բուժման խնդիրների։ Սակայն քաղաքացիների մեծ մասը փորձում է ապացուցել, որ ԽՍՀՄ Խնայ բանկում ունեցած ավանդների վերադարձման մասին օրենքը վերաբերում է հենց իրենց։ Ժամանած պաշտոնյաները վկայակոչելով համապատասխան օրենքը բացատրել են ներկապահին խնդրանքի իրականացման անհնարինությունը։ Տարեցներն էլ պահանջել են բացառության կարգով իրենց ընդգրկել համապատասխան ցուցակներում։ Քաղաքացիները, որոնք 2005-6 թվականներին անդադար նպաստ են ստացել, միայն այդ քաղաքացիները իրավունք ունեն ավանդի փոխհատուցում ստանալու, բայց այսօր սոցիալապես անապահով վիճակում գտնված եւ տարիքային խնդիր ունեցող մեր քաղաքացիները միշտ ձգտում են իրենց ավանդը ստանալու, սակայն օրենքը մեկ այլ բան է ասում։ Նմանատիպ հարցեր շատ է ինձ մոտ բարձրացվում, շատ են դիմում քաղաքացիներ, թե Երևանում, թե այլ մարզեր այցելության ժամանակ, եւ միգուցե մենք փորձենք վերանայենք այս խնդիրը, տեսնենք ավելի օպտիմալ տարբերակ մշակենք։ Գյուղատնտեսության մասին, անցած տարի մեր երկրում շուրջ 135,000 տոննա խաղող է մթրվել գինեգործական ընկերությունների կողմից, որը հանրապետությունում աճեցված խաղողի միայն 62%-ն է կազմում։ Նախատեսվում է, որ այս տարի ավելի շատ խաղող է աճեցվելու եւ գյուղատնտեսության այս ճյուղի ապահովումն ու զարգացումն առանց վերամշակող ձեռնարկությունների համագործակցության հնարավոր չի լինի ապահովել։ Օրինակ, 90-ական թվականներին, երբ վերամշակող ընկերությունները դադարեցրին խաղողի մթերումները, այնուհետեւ աշխատանքները վերսկսեցին կիլոգրամի համար 30-40 դրամով, խաղողի այգիները զանգվածաբար սկսեցին քանդել։ Այսօր մթերող ընկերությունների մեծ մասը գյուղացիներին ոչ մի տեսակի աջակցություն չի տրամադրում, ոչ կանխավճար, ոչ պարարտանյութ եւ բուժանյութ։
Ուչնայած խաղող մթերում ընկերությունները մասնավոր են, պետությունը չպիտի միջամտի նրանց գործունեությանը, մթերման սեզոնին միշտ գործահասում է նրան, որ պետությունը ստիպված միջամտում է։ Քանի որ աճեցված բերքը, որ պետք է մթերվի, պարտադիր է։ Մյուս կողմից էլ վերամշակող ընկերությունները հատկապես սեզոնին վարկային միջոցների արդեն պատրաստի արտադրանքի հայկական գինու ու կոնյակի արտահանման նոր շուկաներ գտնելու արտադրության որակի բարելավման ու ներդրումների խնդիրներ ունեն։ Գյուղատնտեսության նախարարությունը Հանրապետության նախագահի հանձնարարությամբ քայլեր է ձեռնարկում մինչև սեզոնի պիկը։